Ela inch vetjela. Hayasansinere inchu gakharnvin ais inch hartsi mej, kam ein inch hartsi mej. Toyertan irenz men kidenk te men inch pinenk mardunu mej yevailen. Ais tesak khosker yegazen mez hante. Hima dvaka varzaves kuzen yev meg ankam che vor yegav as khosaktsyuna. Meg ankam che. Yev dvaka ailevs kuzen kitnal. Tu guzeki vor irenk vor meg amegnes as dere lang kam vuch. Tu betkeni keti kam vuch. Bolor martun u mayrerin morpezi karkapayutyan hartsa ambogjovin lini avo yegvor zerin. Morpezi mer yegkhanere rakhani arnak. Եթե, եթե դուք իսկես համաձայն եք, որ մենք այս գործը ունենք, ուրեմն շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք, եւ եթե այդ բանը գիտնաք, ամեն մարդնալ իր գործը գնե եւ գմնա։ Բայց, այդ համաձայնությունը միայն բանավոր թող չլա, գործը գան պետք է լա։ Իր մարտիկների ու նաև շրջանի ողջ բնակչության մեջ նրա ունեցած անսահման հեղինակությունը կնախանձեին բոլոր նշանավոր զորավարները։ Մարտունեցու համար ավոն ուժ էր եւ հպարտություն։ Ավոն կամք էր ու կորով։ Ավոն հույս էր ու ապավեն։ Ավոն խիղճ էր։ Ավոն միտք էր։ Ավոն ոգի էր եւ վերջապես հաղթանակ էր ավոն։ Անվերապահ հաղթանակ։ Միջև բանակի կազմավորումը ավոն մնում էր մեր տանը։ Ես էլ ինչպես իմ երեխային էի ընդունում, իրան էլ ինպես, մայրաբար, քնքուր, չէր սիրում ինքը շքեղ հագնվել, միշտ պատրոտված շորեր էր լինում, կարկատանները բերում էր, ասում է, կկարկատես շորերը, ավո ինչի ու նորը չկա հագնես։ Ոչինչ ասման նորերը թո դիրքերի տղերքը հագնեն, ինձ համար կարկատածը բավական է։ Ուտելիքների սիրում էր մածունը, ինչ ուտում էր մածնով էր ուտում, թե էր խմում առավոտները, այն գթալը գցում էր ջրի մեջ, ասում ու շաքարավազի մեջ թաթախում, ասում ավո էդ ինչ ես անում, ասում բավական է, դրանից ավել չի հասնում, ոչ բոլորն էլ այդպես պիտի օգտվեն։ Ու այդպես շատ հանգիստ, համեստ, իրան շատ գովելը չէր սիրում, ժողովուրդն էլ ինքան էին հարմարվել իրեն, ինքան էին ընդունում, որ ասում են ավոյի մազը չծրվի, աղոթում էին, որ ավոյի մազը չծրվի։ Ժողովուրդը ինքան էին հավատով, որ գրադը խփում էր, ասում են տեսնես ավոն էստեղ, ոնց որ ավոն էստեղ լինի, գրադը իրաց չի վնասիլի, ինքան հավատով էին լցված դեպի իրեն։ Մի գիշեր անընդհատ խփում էին մարտունու վրա, ժողովուրդը խոճապի է մատնվել ու առավոտյան երեխաները, որոնք մեքենայով, որոնք ոտքով ուզում են անպայման դուրս հանել տերիտորիայից, ասի ավո, ախր բոլորը գնում են, մեր երեխեքն էլ բոլորը էստեղ են, բա մենք ինչ անենք։ Ասում շատ վատ ժղայնացավ, ինչի են գնում, ուր են գնում, ախր զինվորի մայրը, քույրը, կինը, երեխան որ չլինի, զինվորը ոնց կարա կռվի, ում համար պիտի կռվի, շատ ժղայնացավ, բարձրանում է մեքենան, ինչ ձեռքը պատահում, արկցում, արցած, ուր եք գնում, ինչի եք գնում, ու պոստեր էր դրել, որ իր շրջանից ոչ մեկին բաց չթողնել, ու այդպես էլ կանխելա հոսքը դեպի ուրիշ տեղեր։ Իր կենթանության օրոք արդեն իսկ լեգենդ էր ավոն Մոնթե Մելքոնյան զորավարը եւ անհատը։ Այս ջերմ վերաբերմունքը ինչ խոսք ավելի էր զորացնում այդ զորեղ մարդուն, այսուհանդերձ նա հավատարիմ իր սկզբունքներին ցանկանում էր իր նկատմամբ բնակչությամբ սերն ու հարգանքը եւս իսպաս դնել ազատագրական պայքարին։ Ավելին, Մոնթեն առանց խտրականության ողջ աշխարհասփյուռ հայությանը կոչ է անում մասնակցել արցախյան համաժողովրդական պայքարին, միասին կրել պատերազմի դժվարություններն ու դառնությունները։ Պետք է հիմա մեր ամբողջ ուժը տրենք աս գործի մեջ, հաղթենք ու վերջ։ Խաղաղություն բիլա միայն մեր հաղթանակով, անգարելի է խաղաղություն տեսնել առանց մեր հաղթանակի, իրավունք չունենք ծաղողելու,
չեն կնարցալու, ու բիրի ընենք։ Ինչքան դժվար է Հայաստանի տնտեսական վիճակ, լավ հասկացանք դժվարությունները եւ այլ, բայց պատրաստվում այդպես է, պատրաստվում միայն դժվարություն է, պատրաստվում հաջելի բան չէ, եթե մարդիկ մտածենք, որ իրենց բարձ կյանքը գրնան շարունակել եւ նույն ադեն պատրաստվում դանել, ուրեմն շատ աբուշ են, բիրի հասկանան, որ բիրի զոհվենք, բիրի լավ չուտենք, բիրի լավ չի հակնենք, բիրի դպրոց չերտանք, բիրի այս ամեն բաները չմոնանք, մեր ամբողջ ուժը տնենք ռազմական կորձի մեջ, հաղթենք ու հետո փլորիս համար ավելի լավ գլավ, փլորիս համար։ Մոնթեի ղեկավարած զորախումբը հաղթական մարտերի բովում վերածվել էր մի կուռ, կարգապահ ու մարտունակ կառույցի, որն ի զորու էր կատարելու ցանկացած, թեկուզև ամենաբարդ առաջադրանքը՝ դիմագրավելու թշնամու բոլոր ոտնձգությունները։ Զորախումբն աչքի էր ընկնում թե իր խստագույն կարգապահությամբ, և թե անդամների ջերմ մտերմիկ փոխհարաբերություններով, զինվորների ու հրամանատարների փոխադարձ վստահությամբ ու անսահման հավատով։ Մարտիկների մեջ տիրող այս բացառիկ համախմբումն ու միակամությունը մարտի դաշտում վերածվում էր փայլուն հաղթանակների։ Անշուշտ է շատ ունի կնելիք, մինչև որ մեր ժողովրդի իրավունքները գարնանք իսկապես ապահովել, մինչև որ պիտի գարնանք ասել, որ հաղթած ենք, որ այլևս պայմաններ կան խաղաղության համար, շատ շատ երկար է ճանը բարատոր համար, և պետք չէ մտածենք, որ մեր վերջին հաջողությունները վերջնական հաջողություններ են, բերի ուժեղ գրվենք թեր, բերի հուպ տանք, որ վերջտական լան, ոչ թե ասանք ուրախը լանք մեր հաջողություններով և թույլանանք և արի տանք ճշտամուն, որ նոր են պանան։ Այսինքն բոլոր հայերը պետք իմանան, որ հիմա հուպ տալու ժամանակն է, հիմա ալավլի աշխատելու, ալավլի գրվելու ժամանակն է։ Ես այն տեսակ մեկը չեմ, որ հաղթանակը մերն է ասան, ան, օքեյ, որ բան ինքնապերապար անպայման մենք պիտի հաղթենք, չէ, ապական երկու ծևի կռնալը, եթե մենք թույլ ըլանք, կռնանք բարդվիլ, իսկ եթե մենք ուժի ըլանք, գրվենք, քիտագից ըլանք, իմանանք պետք է անպայման մինչև վերջ հուպ տանք, պետք է հաղթենք, ուրեմն այնադեն շատ փայլուն գլա այստեղի ապական, գազադակրենք այստեղ ինչ-որ պատմական օրեն մերն է, ադեկը կվերցնենք, մեր թշնամուն կբարդացնենք այդ բանը, և վերջ ի վերջո բոլորի համար ավելի լավ, նույնիսկ ազերի, ազերբայջանի ժողովրդի համար ավելի լավ գլա, որ պատմական իրողություններով դիմաց կան, և ընդունին, և խաղաղություն միայն այն ձևով պիտի գարնանք հաստատել մեր երկու երկրներու միջև, և խաղաղություն ավելի լավ է բոլորի համար, իրենց համար, իրենց երիտասարդները կխաբվին, որ զորով գուարգեն թիրք, զորով գուարգեն գրվի, որպեսի զոհվին, հազարավոր ազները մերած են, մեր շուշանի մեջ ավելի քան 10 անգամ ավելի ազրի մերած է, քան հայ ազգրիվի մեջ, իրենք շատ անգազմագերբ, ոչ մտածված ռազմական կորձողություններ կպատրաստեն, իրենց երիտասարդները գուարգեն ասես փած թաշերի մեջ մեծականակ, որպեսի մեր տղակը չարտեն իրենց, և ասի կա հարց մնե, որ Ադրբեջանի ժողովուրդը պետք է տնե իրենց ղեկավարության, որ ինչ է ազգրիվը, ինչ կնեն, ինչու իրենց երիտասարդության կյանքին համար ասքան բան չունին, հարկանք չունին, աս պատրաստումը իրենց ղեկավարությունը քաղաքական խաղեր կխաղա, ժողովրդին աչքերը կփակե, որպեսի Ադրբեջանի փուն հարցերը անտեսեն, տնտեսական և այլն, և գուսամ, որ Ադրբեջանի ժողովուրդը երկար չի խաբվի։ Ավոյի մարտիկները հայտնվում էին ճակատային գծի այն հատվածներում, որտեղ վիճակն առանձնապես ծանր էր, որտեղ անհրաժեշտ էր փոքրաթիվ ուժերով հուշկու հարված հասցնել թշնամուն, գլխատել նրա գերակշիռ ուժերը, բաժան-բաժան անել դրանք և ապա ջախջախել։ Այսպես 1993 թվականի սկզբին, երբ իրավիճակը կտրուկ սրվել էր Մարտակերտի շրջանում, Մարտունու զորախմբից միջոկատ իսկույն փոխօգնության հասավ Մարտակերտի պաշտպանական ուժերին։ Մոնթեի մարտիկները ոչ միայն օգնեցին կասեցնել թշնամու հարձակումը, այլև հակահարձակման անցնելով զգալիորեն առաջացան ճակատային գծի ոհաս չլդրան սրխավեն հատվածում։ Մ
Մարտ ամսին Մոնթեի գլխավոր ճոկատը Մարտակերտի պաշտպանական շրջանի ռազմիկների համագործակցությամբ լրացնելով Մանիկ Լուի գրակակետը ազատագրեց հայկական Գյուլաթաղ եւ Ջանյաթաղ բնակավայրերը եւ ընդհուպ մերձեցավ Մարտակերտ շրջենտրոնը։ Մարտի 21-ին հայկական ջոկատները Մոնթեի հմուտ ղեկավարությամբ մեկ հարվածով գրավեցին տարածքի վրա իշխող եւ ռազմավարական կարեւոր նշանակություն ունեցող Պուշկենյալ բարձունքը։ Զավան մաչակելեր։ Զորա քարա։ Զաչորակ քսալ տու եք մի հատ ընդդեղ իրան։ Ուտանկել։ Ուժը տանկելա յոլ։ Վերյալում է։ Չունիք ներոնը սեյ տու առաջ չտա, տու առաջ չտա։ Գիտա գիտները։ Իրեք լիքը հետևակը ուզում ես քնելը։ Տոխը։ Ումին չկան նոսպել, եղավ։ Այո, փախավ դեպի աչ։ Համարասին խփեցին։ Շտավողություն, շտավողություն։ Մեր BMP-2-ին խփեցին։ Մեր BMP-2-ին խփեցին, շտավողություն։ Շտավողություն ենք անցնել։ Մարդ ինչ որ ինքը կա իր դիմացինի մասին հենց տենցել մտածում է։ Ես հիշում եմ որ ավոն խոսում է Հայ երեսունի հետ, նախարարի հետ։ Ասում է իմ տղարքս սաղ կմեռնին Պուշկենյալ վարձունքը նորից ազերներ եք վերցնեն։ Ուրեմն ինքը չէր մտածում որ մենք կարող ենք նահանջենք, հետ տանք։ Ինքը մտածում է որ մինչև վերջի մարդը դեղը մեռնելու ենք, որտեղ ինքը պատրաստ էր այդ մեռնելուն։ Երկու ազերները անդադար հարձակվեցին, այդ հարձակումները հետ տվեցին, քշել ցերեկ 66-ներով, ինչ իմանամ, ինչ ավտոմները վիրազդիակները կրում էին։ Մենք տեղից դուրս եկանք։ Մոնտեն գնաց Երևան, մյուս օրը եկավ, ասաց՝ «Մավո, գիտես ինչ հարածենք»։ Ասի՝ «Ինչ հարածենք»։ Ասաց՝ «Ադրբեջանում գնդապետի ցածր սպա չի մնացել»։ Դա 8-րդ իրանց ոստիկանության գումարտակն է եղել։ Սա սպաններ։ Ամենակարևորը որ իր ոգին միշտ տեղն էր։ Իր ոգին էր մեզ ամեն ինչ տալիս։ Դա իր այդ ազնվությունը, իր այդ հայրենասիրությունը։ Մենք սաղս պարտավորենք իրար պաշտենք։ Ոչ թե մարդուն ու ժողովուրդը, այլ ամբողջ հայությունը, ամբողջ աշխարհի հայությունը։ Ավոն ուրիշ մարդ էր մեզ համար։ Ես չեմ մոռանում որ ինքը երեխաներին ա որ սիրում էր։ Ասա ու քան որ երեխաներին շատ է սիրում։ Քիչ երեխա ունես դու։ Ասես մո դրա համար ժամանակ չեմ ունեցել։ Այո, համար քարտեզի վրա մատիտ գոյություն չուներ, սաղ թաթով էր ցույց տալիս։ Ասիկա մերը պիտի լա, ասիկա մերը պիտի լա։ Մյուրը ժղանած ասի արանդ բեր ասիկա մերը պիտի լայ կենացը խմենք էլի, բայց գինի խմի։ Վա ծուխ ցույց տվեց ինձ։ Ալխանլի ծուխը, որ ալխանլու կոնյակի գործարին ծուխնա, ասես մաո, ես քո հետ մի բաժակ դինի գխմեմ, որ այն ծուխը մեր ըլլա, այն ծուխը մեր ըլլա, բայց ցավոք սրտի ավոն չլավ։ Ճանապարհը դեպի Մարտակերտ քաղաք բաց էր, սակայն նրա ազատագրումը ժամանակավորապես հետաձգվեց, քանի որ օրակարգում առավել հրատապ խնդիր կար։ Գելբաջարի պատմական քարվաճարի շրջանի ազատագրումը։ Ուրեմն ամսուն 27-ին սկսանք, բայց շատ հաջող չանցավ, ամսուն 29-ին վերսկսանք եւ սկսանք գողած առաջ երթալ։ Հիմա հասած ենք մինչեւ Գիրովաբադի ճանապարհը եւ մենք եւ որ ուզենք առաջ կերտանք, հարցանի թե արդյոք ուզենք կամ ոչ, կամ որ պետք է նախընտրենք որ խաղը բնակչությունը ապահով ձևով դուրս ելե աստելեն եւ հետո առաջ երթանք, բայց կարծես թե իրենց զինվորականները թույլ չեն դար։ Ուրեմն թերևս նորին կսկսենք։ Ռազմավարական այս կարևորագույն խնդրի իրականացումը վստահվեց Մոնթե Մելքոնյանին եւ սա բնավ պատահական չէր։ Մոնթեն արդեն բազում մարտերում ապացուցել էր, որ ոշտված էր զորավարի
բնատուր ունակությամբ ու հարուստ փորձառությամբ, սուր մտքով, կուռ դրամաբանությամբ ու սառնասրտությամբ։ Քաջատեղյակ լինելով իր հայրենիքի աշխարհագրության ու պատմությանը, նա խնամքով ուսումնասիրել էր նաև համաշխարհային ռազմարվեստի պատմության ուշագրավ դրվագները։